Ողջույն ձեզ սիրելիներս, տիրոջ խաղաղությունը, սերը, ուրախությունը, հոգու պտուղները թող առաջնորդեն ձեզ։ Ես շարունակում եմ իմ խոսքիս թեման փորձություն։ Սա երրորդն է, որը կոչվում է հոգու փորձություն։ Փորձում է մեր շունչը, մարմինը, նաև հոգին։ Եվ սիրելիներս, ամենա վտանգավորը սա է, ամենա զգուշավոր մենք պիտի լինենք հոգու փորձությունից։ Ես կարդում եմ Մաթևոս 4-րդ գլուխ 8-11-րդ խոսքերը։ Դարձյալ առավ տարավ նրան Սատանան մի շատ բարձր սար և ցույց տվավ նրան աշխարհի բոլոր թագավորությունները և նրանց փառքը, և ասեց նրան. «Սրանց ամենը քեզ կտամ, եթե ընկած երկրպագես ինձ»։ Այն ժամանակ ասեց նրան Հիսուսը. «Դեն գնա Սատանա, որովհետև գրված է, թե Տիրոջը քո Աստծուն երկրպագիր և միայն նրան պաշտիր»։ Այն ժամանակ Սատանան թողեց նրան, և ահա հրեշտակները մոտ եկան և ծառայում էին նրան։ Ամեն։ Զորավոր հաղթություն։ Սիրելիներս, Թշնամին ուզում է մեր հոգիները գրավել, բայց մեր հոգիների Տերը Աստված է, սիրելիս, և Սատանան ուզում էր Հիսուսի հոգին վերցնել։ Ո՞նց։ Աշխարհի թագավորությունները քեզ կտամ։ Ասա ամենավտանգավոր փորձություն է, սիրելիներս, Սատանան կուզի մեր հոգիների փոխարեն աշխարհը առաջարկել, աշխարհի ցանկությունները, ինչ որ տեսնում եք աշխարհում, սիրելիներս, դրանք երկրորդական, երրորդական, տասերորդական բաներ են։ Հիսուսը ինչ ասեց, մերժեց աշխարհը, ինչ էլ որ կա նրա մեջ, և ասեց, գիտեք, հոգու երկրպագության հարց էր, ասեց, «Ետից գնա, Սատանա, գրված է միայն քո Տեր Աստուն երկրպագես»։ Նա Սատանային էլ զգուշացեց, որ նա քո Տեր Աստվածն էր, դու իրան չերկրպագեցիր երկնքում, դու պարտվեցիր, դու քո պարտությունը, պարտության մատնեց, ինչ է ինձ և քեզ պարտության մատնում, որովհետև Աստծուն երկրպագողները պետք է հոգով և ճշմարտությամբ երկրպագեն, սիրելիներս, այսօր այնքան մարդիկ կան, որ իրենց հոգիները ծախել են Սատանային և երկրպագում են Սատանային, երկրպագում են տարբեր բաների, աշխարհին, ֆուտբոլին, տարբեր բաներին, երեխաներին, սիրելիներս, նա կգա և կառաջարկի մեզ, ինչ որ բան, 30 կտոր արծաթ կամ չգիտեմ ինչ, սիրելիս, մենք մի պատասխան ունենք, «Ետից գնա, Սատանա, իմ դեմը Աստվածն է, ես միայն նրան եմ երկրպագում»։ Միայն նրան երկրպագենք, մեր Տեր Աստծուն, հալելույա։ Սա էր այսօր պատգամը ինձ և քեզ, ես և դու հոգով և ճշմարտությունով երկրպագենք մեր Տեր Փրկիչ Աստծուն Հիսուս Քրիստոսին, նա արժանի է։ Եվ գրված է, այս խոսքերից հետո հրեշտակները եկան և ծառայում էին նրան։ Հիշում եք, սրանից առաջ ասում էր, հրեշտակները կգան և կծառայեն։ Եկան և ծառայեցին նրան, ես և դու էլ ունենք ծառայող հրեշտակներ մեզ մոտ։ Եվ այս խոսքերից հետո գրված է, Հիսուսը հոգու զորությունով գնաց դեպի Գալիլեա, և գնաց և զորությամբ իր ծառայությունը արեց։ Ամեն փորձությունից հետո ես և դու զորություն ենք հագնում, երբ որ հաղթում ենք այդ փորձության ժամանակ։ Տերը օրհնի ձեզ, հաղթեք ամեն տեսակ փորձություն, սիրելիներս, մեր Տեր Հիսուս Քրիստոսը տվել է մեզ այդ հաղթությունը։ Ամեն։